Հարգելի դիտողներ, միջ տեսանյութին անցնելը խնդրում ենք սեղմել like և բաժանորդագրվել մեր ալիքին։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը արձագանքել է Ադրբեջանի նախագահ Ալիևի հայտարարություններին։ Հիշեցնենք, որ Ալիևը Մակրոնին մեղադրում է հայամետ դիրքորոշում ունենալու մեջ, ինչպես նաև Հայաստանի և Արցախի դեմ հակամարտությունը Հայաստանի օգտին լուծելու ցանկությունների համար։ Հարգելի բարեկամներ, հիշեցնենք, ինչպես արդեն հայտնի էր դարձել նախորդին, Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը հրաժարվում է դեկտեմբերի 7-ին սպասվող Բրյուսելյան հանդիպումից։ Այս մասին տեղեկությունը առաջինը տարածվեց հենց ադրբեջանական լրատվամիջոցներում։ Բաքվի մամուլում հայտնվել էր այսպիսի վերնագրով մի նյութ. Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ դեկտեմբերի 7-ին Բրյուսելում նախատեսված հանդիպումը չի կայանա, բայց երեկ Հիքմետ Հաջիևն ինձ տեղեկացրեց, որ իր հետ կապվել են Շարլ Միշելի գրասենյակից և հայտնել, որ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը համաձայնել է հանդիպմանը միայն այն դեպքում, եթե դրան մասնակցի Ֆրանսիայի նախագահ Մակրոնը։ Սա նշանակում է, որ այս հանդիպումը չի կայանա, ասել է Ալիևը։ Բարեկամներ, բայց նշենք, որ իրականությունը լրիվ հակառակն է, և Ադրբեջանը, ինչպես միշտ, իրենց սովորության համաձայն խեղաթյուրում է իրականությունը և դիմում մանիպուլացիաների։ Ոչ թե Նիկոլ Փաշինյանն է ասել, որ առանց Ֆրանսիայի նախագահի ներկայության ինքը չի մասնակցի հանդիպմանը, այլ Ադրբեջանի նախագահ Ալիևն է հրաժարվել հանդիպումից, եթե մասնակցում է Մակրոնը։ Այս հեռահար բանավեճին արագ արձագանք է տվել նախագահ Մակրոնը։ Նա մասնավորապես ասել է. «Ես պարոն Ալիևին խորհուրդ կտամ նախքան մանիպուլատիվ հայտարարություններ անելը երկար բարակ մտածել. Առաջին հերթին նախ թող չմոռանա ձեռք բերված պայմանավորվածությունները, որոնց տակ ստորագրում է, և շարունակաբար հետ կանգնում դրանցից. Ես հասկանում եմ, որ պարոն Ալիևը վախենում է ինձ հետ հանդիպումից, և նույնիսկ գիտեմ դրա պատճառների մասին. Առաջին հերթին իհարկե իմ դիրքորոշման հետ է կապված, և դա գաղտնիք չէ, և ես երբեք էլ չեմ թաքցրել. Այո, Հայաստանը մեզ շատ մոտ բարեկամ երկիր է, և ես ասել եմ, որ պաշտպանելու եմ Հայաստանի և հայերի շահերը, և իմ դիրքորոշումը Հայաստանի տարածքային ամբողջականության անխախտելիության հետ կապված չի կարող փոփոխվել. Իսկ բացի սա, Ալիևը լավ գիտի իմ սուբյեկտիվ վերաբերմունքը բոլոր բռնապետերի նկատմամբ, և դրանից նա հայտնվում է լարվածության մեջ. Մենք ժողովրդավար ենք, և մեզ հոգեհարազատ է ժողովրդավարությունը, իսկ ձեր արժեքները սպասարկողները այլ պետություններում են։ Ֆրանսիայում վստահաբար չկան և չեն էլ կարող լինել», ասել է Մակրոնը։ Նա նաև հավելել է, որ անկախ Ալիևի վախերից և ցանկություններից, միևնույն է, ստիպված է լինելու հանդիպել վաղ թե ուշ, և չի կարող խուսափել այդ ձևաչափում իր ներկայությունից։ Այլ ճանապարհ չկա հարցերի լուծման, քան բանակցային սեղանը։ Բարեկամներ, մեկ այլ թեմայով։ Նոյեմբերի 24-ին Եվրախորհրդարանը բանաձև է ընդունել Բելարուսում իրավական դրության վերաբերյալ։ Եվրախորհրդարանի պատգամավորները կոչ են արել Եվրահանձնաժողովին և ԵՄ-ը անդամ երկրներին վերջնական տեսքի բերել իրավական մեխանիզմը, որը թույլ կտա բռնագրավել ԵՄ-ի կողմից սառեցված ակտիվները և այդ թվում Բելարուսի կառավարիչ Ալեքսանդր Լուկաշենկոյի, նրա ընտանիքի և մերձավոր շրջապատի ակտիվները։ Լուկաշենկոն և նրա հետ կապված անձինք պատասխանատու են Ուկրաինայում ռազմական հանցագործությունների համար և պետք է կանգնեն միջազգային տրիբունալի և միջազգային քրեական դատարանի առջև, հայտարարել է Եվրախորհրդարանը։ Պատգամավորները խստուր են դատապարտել են Բելարուսի մասնակցությունը Ուկրաինայի դեմ ռուսական պատերազմին և ռուսական զորքերի նոր ծավալումը Բելարուսի տարածքում։ Լուկաշենկոն դառնում է միջազգային քաղաքականության գլխավոր ծեծվող տղան։ Փորձագետները նշում են, որ միջազգային հանրությունը շարունակում է զգույշ քաղաքականություն վարել Պուտինի նկատմամբ, ելնելով Ռուսաստանի անվերահսկելի փլուզման արմատականների իշխանության գալու և միջուկային զենքի կիրառման վախից։ Եվ այս ֆոնին Լուկաշենկոն դառնում է ամենահարմար կերպարը միջոցների փորձարկման համար, որոնք հետո կարող են կիրառվել Պուտինի նկատմամբ։ Լուկաշենկոն առանցքային դեմք է Պուտինի կառուցած համակարգում։ Լուկաշենկոյի բերանով է, որ Պուտինը այժմ հասկացնում է Հայաստանին, որ Հայաստանը տարածաշրջանում ապավինում է Բաքվին և մտադիր է զոհաբերել հայկական հողերի և պետականության հերթական կտորը Ալիևին հաջողանալու համար։ Լուկաշենկոյի շուրթերով ժամանակին հայտարարվել էր, որ Ալիևը Սերժ Սարգսյանին միլիարդավոր դոլարներ է առաջարկել, բայց նա հրաժարվել է։ Լուկաշենկոն կարծես ակնարկում էր, որ այս գումարը ոչ մի տեղ չի կորել։